Ահա, միանում ենք, բարի երեկո։ Ողջույն բոլորին, բարի երեկո, միացեք։ Միացեք եւ հրավիրեք ձեր ընկերներին, կիսվեք ձեր էջերով։ Բոլորին բարի երեկո։ Ողջույն։ Սպասենք մի քանի րոպե։ Միանան մեր բոլոր գործընկերները։ Ասեմ, որ եթերը կանանց եւ աղջիկների համար է, մայրիկների, երիտասարդ կանանց, ովքեր որ ցանկություն ունեն իրենց համար բացահայտելու հաջողություն, այսպես ասած։ Այսօր մենք խոսելու ենք հաջողության մասին, հաջողությունը կանանց եւ աղջիկների մասին, թե կարիերայում, թե առհասարակ իրենց ընտրած, իրենց սիրելի ոլորտներում։ Իհարկե, վերջամասում մենք խոսենք նաեւ ցանցային բիզնեսի մասին, ասեմ, որ միայն ցանցային բիզնեսի մասին չենք խոսելու այսօր, այլ առհասարակ հաջողության մասին։ Կխնդրեմ արձագանքել ինչպես է իմ ձայնը լսվում, ինձ լավ լսում եք թե ոչ։ Եթե իմ ձայնը լավ լսվում է, պլյուսիկներ դրեք կամ գրեք լսվում է, ահա։ Շատ լավ, շատ ուրախ եմ, որ լսվում է։ Մի քանի րոպե սպասենք, թող շատանան մեր աղջիկները։ Եվ կշարունակենք։ Հրաշալի է։ Մինչ կմիանան մեր աղջիկները, ես կուզեմ մի փոքր պատմել իմ մասին, իմ հաջողության մասին, ինձ համար ինչ է կոնկրետ հաջողությունը եւ կխոսենք մի քանի կարևոր կետերի մասին, ինչից ազատվենք, ինչը մեր մեջ զարգացնենք, հա, ինչպես տարանջատենք այն գործողությունները, որոնք որ մեզ տանում են դեպի հաջողության եւ ազատվենք այն գործողություններից, որոնք որ մեզ խանգարում են։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Եթերի վերջում կասեմ, ճիշտ ասած այս պահին ձեռքից տակ չի, անգիր չեմ հիշում արտիկուլը, անպայման ձեզ կասեմ, հատուկ ձեզ համար տեսանյութ կպատրաստեմ հենց այդ շրթներքի, ես սիրում եմ վառ գույներ, չնայած կարող եմ ասել բոլոր գույները սիրում եմ, եւ տաք գույներ եմ սիրում եւ հակառակը բոլոր գույները ես շատ սիրում եմ, կախված տրամադրության, հիմա իմ տրամադրությունը շատ լավ է, դրա համար այսօր ընտրեցի կարմիրը։ Հիմա տեսեք աղջիկներ, մի փոքր պատմեմ իմ մասին, եթե մենք ունենք նորեկներ, ովքեր առաջին անգամ են մեզ միացել, ունենք այդպիսի աղջիկներ, ովքեր առաջին անգամ են ինձ տեսնում, լսում, եթե կան, արձագանքեք, գրեք ես բառը չաթում, եթե դուք առաջին անգամ եք միացել իմ եթերին, առաջին անգամ եք ինձ լսում, կամ մեր նախագծում, ասեմ, որ ես on-line նախագծում եմ աշխատում, օգնում եմ կանանց աշխատել տանից, ահա, ունենք նորեկներ, շատ բարի, շատ լավ, մի փոքր պատմեմ իմ մասին, ես մայրիկ եմ, ունեմ 2 չարաճճի աղջիկներ եւ նրանց հետ միասին աշխատում եմ տանից, ունեմ մասնագիտություն, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, հիմա ապրում ենք Ռուսաստանում, Մուրմանսկի օբլաստում, բայց Էջմիածնից եմ, մեծացել, ապրել եմ Էջմիածնում, նաև ունեմ աշխատանքային փորձ, դասավանդել եմ քոլեջում, բայց այնպես է ստացվել, այնպես է դասավորվել ամեն ինչ, որ այսօր գտնվում ենք այստեղ Ռուսաստանում, ես եւ իմ փոքրիկ ընտանիքը
Շատ ուրախ եմ։ Հույսով եմ օգտակար կլինի ձեզ եթերը, կկարողանաք ինչ-որ ձեզ համար օգտակար խորհուրդներ քաղել, եւ արդեն 3 տարի է, շուտով կլինի, դեռ չի լրացել 3 տարին, որ ես համագործակցում եմ on-line նախագծում եւ հիմա տնօրեն եմ ընկերությունում։ Դա ինձ համար լուրջ հաջողություն է, ինչու, որովհետեւ եթե չլիներ այս նախագիծը, ես հիմա կլինեի սովորական տնային տնտեսուհի, նույն առօրյա հոգսերով, որը կա բոլոր մայրիկների, բոլոր կանանց մոտ, ծանոթ է բոլոր նրանց, ովքեր մայրիկներ են, կանայք են, եթե երիտասարդ աղջիկներ եք, ապա ձեր տանը ձեր մայրիկների օրինակը կարող է ձեզ համար լինել, հա, ձեր մեծ քույրերի, եղբայրների, ովքեր ընտանիքներն են, եւ գիտեք ինչ է նշանակում երիտասարդ մայրիկ լինել, ահա այդպես կանցներ իմ օրը առօրյան եւ այսօր ես այս եթերը չէի անցկացնի, դեպ ասեմ երբեք չեմ պատկերացրել, որ հնարավոր է ես ուղիղ եթեր անցկացնեմ, հնարավոր է ես խոսեմ լսարանի առաջ, բայց ամեն ինչ այնպես է դասավորվում, որ մի հատ էսպիսի լավ խոսք կա, չէ, երբեք մի ասի, երբեք, այդ իրավիճակը ինձ հետ եղավ, ինչու հիմա կպատմեմ ու կասեմ ինչու այդպես եղավ եւ այս ամեն ինչը դասավորվեց ոչ ստանդարտ ձևերով ինձ համար, որովհետեւ եթե ետ գնամ մի քանի տարի հետ, բոլորս էլ եթե ետ գնանք, սա ստանդարտներից դուրս էր, չէ՞, թե on-line հարթակը, թե ուղիղ եթերը, թե on-line աշխատանքը, այս ամեն ինչը իսկապես ստանդարտներից դուրս էր եւ այսօր հենց դրա մասին եմ ուզում խոսել։ Ոնց մենք պիտի շարժվենք առաջ, որպեսզի ետ չմնանք ոչ կյանքից, ոչ մեր հաջողություններից, ոչ էլ մեր երազանքներից ու նպատակներից։ Մենք արդեն բավականին շատ ենք, շատ ուրախ եմ դրա համար, եւ եկեք հիմա խոսենք ինչ ենք մենք ընդհանրապես ուզում եւ ինչպես ենք, չէ, մենք պատկերացնում մեր կյանքը։ Այստեղ բոլորս հասուն մարդիկ ենք եւ յուրաքանչյուրս ունենք որոշակի նպատակ, որոշակի երազանք մեր կյանքում եւ նաեւ մենք ունենք ընտրության հնարավորություն։ Ինձ համար գիտեք ինչպես է, ինձ համար յուրաքանչյուր մարդ ունի երկու հնարավորություն, երկու ընտրության հնարավորություն։ Դա հետեւյալն է, ես ինձ համար դա առանձնացրել եմ։ Դա հարմարվել իրականության հետ եւ գնալ քամու հոսանքի ուղղությամբ։ Այսինքն գնալ այնպես, ինչպես կյանքը կտանի, ինչպես հոսանքը կտանի, հարմարվել լուր այդպես գնալ։ Եվ երկրորդ տարբերակը փոխել մեր իրականությունը եւ գնալ քամուն հակառակ ուղղությամբ։ Ես կարծում եմ բոլորս մենք ունենք այս երկու ճանապարհը, կամ պետք է գնանք քամու ուղղությամբ, կամ պետք է գնանք քամուն հակառակ ուղղությամբ, եւ այդ որոշում կայացնողը մենք ենք։ Աղջիկներ, ձայնս ոնց որ ինչ-որ մեկի մոտ չի լսվում։ Հեղինե ջան։ Մյուսների մոտ ոնց որ լսվում է, միգուցե դուրս գաս նորից մտնես։ Շատ ուրախ եմ, որ միացել ես։ Մյուսների մոտ լսվում է։ Աղջիկներ, ում մոտ չի լսվում, հուշեք իրենց, թող դուրս գան նորից մտնեն, միգուցե իրանց կապից է, ինտերնետից է։ Իսկ ես շարունակեմ։ Տեսեք, ինչ նկատի ունեմ, երբ ասում եմ, որ մենք պետք է գնանք քամու, այսինքն մենք ընտրում ենք գնալ քամու հոսանքի ուղղությամբ, հա, դա սովորական առօրյան է, սովորական կյանքը, որը 80%-ից ավել մարդկանց մոտ է այդպիսին, այսինքն ինչ է ստացվում, գնում ենք դպրոց, ստանում ենք կրթություն, ստանում ենք մասնագիտություն կամ չենք ստանում եւ գնում ենք որևիցե մի աշխատանքի, կարող է դա լինել մեր սիրելի աշխատանքը, կարող է դա լինել չսիրելի աշխատանքը, բայց քանի որ մեզ վարձատրում են, մենք գնում ենք այդ աշխատանքին։ Իհարկե, եթե մենք ուղղակի վարձու աշխատողներ ենք լինում, այս պարագայում միշտ մեր գումարը չի հերիքում։ Ես դեռ չգիտեմ մի վարձու աշխատող մարդու, ում դրամապանակը իրեն գոհացնի եւ ինքը իր բոլոր նպատակները իրականացրած լինի։ Մի բան է հարմարվել, այսինքն այն որ ասում են յոլա գնալ, հա, հարմարվել եւ ասել դե լավ է,
բայց հոգու խորքում ունենալ ինչ-որ մի ցանկություն, եթե այսպես լիներ, ավելի լավ կլիներ, հա, օրինակ ենթադրենք մարդը ստանում է 100-150 հազար դրամ աշխատավարձ, որով կարողանում է հոգալ մի որոշակի փոքրիկ խնդիրներ, բայց իր հոգու խորքում ինքը շատ ուրախ կլիներ, եթե դա լիներ օրինակ 2, 300, 400, 500 եւ ավել հազարներ, հա, այսինքն այստեղ ինչ է ստացվում, մենք հարմարվում ենք այն իրականության հետ, որը որ կա եւ ոչինչ չենք անում, որ դա փոխենք։ Այս առաջին տարբերակն է եւ ինչ է ստացվում, տարիները անցնում են, շատ արագ են անցնում տարիները։ Եվ ինչ ենք նկատում, մենք մեծացանք, բայց մենք ոչ մի բան չկարողացանք մեր կյանքում մեծ արժեքավոր փոխած լինել, որ մենք ասենք, ես այստեղ այսպիսի մեծ հաջողություններ ունեցա, իհարկե չեմ ասում, որ չկան հաջողություններ, կան, բայց խոսքս այն լիարժեք հաջողության մասին է, որ մենք կարող ենք ինչ-որ մի բանի հասնել, գալիս է վերջում, տեսնում ենք մենք արդեն այն տարիքում չենք, մենք այլևս այն արտաքինով չենք, բայց արդյունքում էլ ոչ մի մեծ ձեռքբերումներ չունենք եւ ունենք թոշակ օրինակ, հա։ Կամ կարող ենք նայել մեր շրջապատին ավելի մեզանից տարիքով կանանց, նայենք մեր ծնողներին, ուր են նրանք հասել, ինչպիսի առաջընթաց ունեն նրանք, եթե ոչինչ չեն փոխել իրենց կյանքում, այսինքն գնացել են այն հոսանքով, այն հունով, որը որ կյանքը թելադրել է։ Եվ կան կյանքում մյուս տարբերակ ընտրած մարդիկ, դա երկրորդ տարբերակն է, երբ հակառակ ենք գնում քամուն, այսինքն չենք հարմարվում այդ իրականության հետ, ասում ենք ոչ, ես չեմ ուզում այս կյանքով ապրել, ես չեմ ուզում օրինակ ուղղակի տնային տնտեսուհի լինել, ինչպես օրինակ ես եմ մտածել, մտածում էի, երբ մտա այս նախագիծը, երբ մուտք գործեցի ցանցային բիզնես, ինչ էի մտածում է ես ինչ պետք է լինեմ միայն տնային տնտեսուհի, իմ աշխատանքը, իմ միսիան, հա, ընդհանրապես պետք է լինի եփել, թափել, երեխաների հետ դասանել, ջղայնանալ, դաստիարակել, չգիտեմ, այս առօրյա հոգսերը, խնդիրները միայն սա պետքա լինի։ Այդ միտքը ինձ անհանգստացնում էր անընդհատ ու ես չէի կարողանում հարմարվել այդ մտքի հետ։ Շատ մարդիկ կան, ովքեր չեն հարմարվում այդ մտքի հետ եւ նրանք որոշում են հակառակ անել մի բան, որ չեն արել, անել մի բան, որ շատ քիչ մարդիկ են անում, այսինքն փոխել կյանքի հունը իրանց մոտ եւ արդյունքում էլ ձեռքբերումները ուրիշ կլինեն։ Ահա իմ մոտ այդպես եղավ, ես որոշեցի այդ ստանդարտից պետք է դուրս գամ։ Ես էլի կլինեմ մայրիկ, ես էլի կլինեմ կին տանը, էլի ճաշ կպատրաստեմ, էլի լվացք կանեմ, էլի գործեր կանեմ, բայց դա ինձ չպիտի խանգարի, որպեսզի ես նաև որպես մարդ, որպես անհատ կայանամ, զարգանամ ու ինձանից գոհ լինեմ։ Այսինքն իմ ապրած կյանքից, իմ արած աշխատանքից, իմ ձեռքբերումներից, որպեսզի ես բավարարված զգամ, որ ես կարողացա ինչ-որ բանի հասնել այս կյանքում եւ դա ինչպես է լինում։ Այ տեսեք, հիմա այստեղ ինչքան մարդ է միացել, դուք ինքներդ ձեզ մտածեք, այ դուք որ տարբերակն եք ուզում։ Օրինակ կարող եք գրել հարմարվել, քամու հոսանքով գնալ, թե հակառակը անել, դուրս գալ ստանդարտներից եւ հակառակ ուղղությամբ գնալ դեպի նպատակ, դեպի երազանք, դեպի հաջողություն։ Այ ինչպիսի տարբերակ եք դուք ընտրում։ Կգրեք մի փոքր ձեր կարծիքը։ Ինչ եք կարծում, որը արժի սպասել, մնալ նույն տեղում, տեսնել ինչ կլինի, հա, ասում են դե ապրենք, տեսնենք ինչ կլինի։ Այդ վիճակը արդյոք արժի թողնել, թե կարելի է մտածել, չէ, չպետք է սպասել, այլ պետք է գործել։ Ահա, արդեն մենք ունենք քամու հակառակ ուղղությամբ գնացողներին։ Հակառակ են գնում մեր աղջիկները։ Так, ինձ հետաքրքիր է, դեպի նպատակ, Գիտեք ինչն է հետաքրքիր, ես վստահ եմ, որ մեծամասնությունը այդպես ուզում է, այսինքն բնականաբար բոլորն էլ ուզում են, չէ, ավելի բարեկեցիկ կյանք, ավելի ճանաչված լինեն, ավելի հաջողված լինեն, բայց ի՞նչն է խանգարում, ինչ եք կարծում մարդկանց, որ ավելի շատ
այդ քամու հոսանքով գնացողներն են, քան հակառակը, այսինքն չէ որ փաստ է դա, ուղղակի փաստ է, դա ստատիստիկա է, դա վիճակագրական տվյալներ են, որ հաջողակ մարդիկ ավելի քիչ են, քան մյուսները։ Այ ինչի է դա այդպես, ինչ եք կարծում, ինչն է պատճառը, որ չնայած նրան, որ շատերը, կարելի ասել բոլորը ցանկանում են ունենալ լուրջ հաջողություններ, բայց նրանցից շատ քիչն են, որ կարողանում են հասնել դրան, եւ իսկապես դուրս գալով քամուն հակառակ նրանք առաջ են գնում, այլ ոչ թե ետ են գնում, հա, այսինքն որ քամին ուժեղ փչում է, դու կանգնում ես, ուզում ես առաջ գնաս, բայց մեկ էլ թևերը թողնում ես, թուլանում ես ու քեզ հետ է քամին, այս իրավիճակն է։ Իդեպ ասեմ, ես այդպիսի քամու մեջ եղել եմ, անցյալ տարի կարող եմ ասել իրական այդպիսի քամի եւ եթե ես ուղակի ուժ չգործադրեի, ինձ իսկապես քամին ետ էր տանելու, որտեղ որ մենք ապրում ենք, ասեմ, այստեղ մենք հյուսիսում ենք եւ շատ ուժեղ փոթորիկներ, ձնաբուքեր ա լինում եւ անցյալ տարի այդպես իմ չգիտեմ, ազգուշության պատճառով թե ինչպես ես հայտնվեցի այդպիսի մի ձնաբուքի մեջ եւ առաջս ոչինչ չէր երևում եւ եթե ես մի քիչ թուլանայի, այսպես ասած, հնարավոր է, չգիտեմ, հայտնվեի ուղղակի ձների տակ, բայց ինչ եմ ասում, որտեղ այդ պահը լավ պատկերացնում եմ, ինչպես այդ քամին է, որ շատ դժվար է։ Այ հենց այդ դժվարությունն է, որ մարդկանց թույլ չի տալիս, որ նրանք առաջ գնան ու պտտվում ու գնում են այնպես, ինչպես իրենց կքշի քամին։ Ես մի կողմից էլ նայում եմ ձեր գրածները, տեսնում եմ համբերություն, կամքի ուժի բացակայություն, վախ, Ես հիմա առանձնացրել եմ մի քանի կետեր, որոնք որ մեզ խանգարում են առաջ շարժվել, որոնք որ պետք է մենք հաղթահարենք եւ դրա մասին պետք է մտածենք ու այսպես ասած կետ նայենք անընդհատ վերհիշենք դա, որպեսզի կարողանանք այդ դժվարությունները հաղթահարել ու առաջ գնալ։ Դա էլ կա, այո, ճիշտ եք։ Պատկերացրեք, դուք շատ ճիշտ պատասխաններ եք գրում։ Համաձայն եմ, դե հենց սկզբում խոսեցինք ցանկության մասով, այստեղ գրել ենք, եթե չլինի ցանկություն, այո, իրականում գիտեք ինչն է հետաքրքիր, որ ցանկություն շատ ժամանակ բոլորը հայտնում են, բայց պատրաստակամություն գործելու, այ այստեղ մարդիկ թուլանում են, այսինքն այո, ես ուզում եմ, գիտեք ինչի է դա նման, պատկերացրեք, երբ մարդը ուզում է նիհարել եւ ինքը որոշում է սպորտով զբաղվել։ Այո, ես այսօրվանից սպորտով եմ զբաղվել, ինքը շատ է դա ուզում, բայց երբ գալիս է այն պահը, որ ինքը պետք է սկսի, ինքը անում է մի քայլ եւ վերջ եւ հետո նորից հետ է գնում, այսինքն գնում նորից նստում է նույն կետում, որտեղ որ ինքը կար, որովհետեւ ինքը չկարողացավ այդ պատնեշը հաղթահարել, չկարողացավ այդ դուրս գալ, հա, դեմ դուրս գալ մի շարք առանձնահատկությունների, որոնց մասին հիմա ես ուզում եմ ձեզ հետ խոսել։ Տեսեք, ինչն է ամենաառաջին կետ, ավելի ճիշտ չեմ կարող ասել առաջնայնություն, բոլորն էլ կարևոր կետեր են, որոնք ես ինձ մոտ նշել եմ, մի քանի կետեր։ Առաջինը դա ինչն է, երբ մարդիկ արագ են ուզում տեսնել արդյունքը։ Ես դրանում արդեն համոզվել եմ եւ համոզվել եմ այլ բնակավարներում, երբ համոզվել եմ այստեղ, նաեւ on-line նախագծի շրջանակներում, երբ մարդը ուզում է ամեն ինչ արագ ստանալ, շուտ ստանալ, արդյունքում նա հանձնվում է եւ այդպես էլ ոչինչ չի ստանում։ Այստեղ մենք պետք է շատ լավ գիտակցենք, ինչ ոլորտ ուզում է ընտրենք, ինչ մասնագիտություն կլինի, ձեռքբերում կլինի, ոչինչ միանգամից չի լինում։ Մենք պետք է պատրաստ լինենք ժամանակ հատկացնել դրան։ Տեսեք, վերցրեք մասնագիտություն, չէ՞։ Մի հասարակ օրինակ բերեմ, մի ծանոթ աղջիկ ունեմ, ով ունի մասնագիտություն մակիաժ, դիմահարդարի մասնագիտություն եւ ինքը ուզում է, ինչպես գիտեք, այսօր on-line հարթակը ինչպես է, չէ, զարգանում եւ ինքը ցանկանում է on-line տարբերակով այդ զարգացնել, իր անձնական բրենդը զարգացնել, հա։ Եվ ինչ է ստացվում։ Վերջերս մենք խոսակցություն այդպիսի ունեցանք, ասում է,
Մեկ շաբաթ անում եմ ու ոչինչ չկա, չէ, վերջ, որոշեցի էլ չանում։ Երևի մեկ շաբաթ, երկու շաբաթ, ինչ այսպես, այսինքն տեսեք, դա այնպիսի մի աշխատանք է, որ իրանից ժամանակ է պահանջում եւ ուղղակի անհնար է մեկ շաբաթում կամ մեկ ամսում հասնել այն արդյունքին կամ անգամ 2-3 ամսում հասնել այն արդյունքին, որը դու ուզում ես, որը դուք առաջ դրել ես պլան։ Դա ժամանակ է պահանջում, դու պետք է դրան նվիրես աշխատանք ու ժամանակ եւ հասկանաս դա ինչ արագությամբ պիտի լինի։ Բնականաբար դա միանգամից չի լինելու։ Ես միշտ օրինակ եմ բերում, ասում եմ, պատկերացնում եք բժիշկը որոշի բժիշկ դառնալ եւ ինքը մի տարի հետո գնա վիրահատություն անելու։ Դա չի կարող լինել, չէ՞, ոչ մի առաջին կուրսի ուսանող բժշկականի վիրահատություն չի անում։ Ապա յուրաքանչյուր ոլորտ հետեւաբար ունի իր ժամանակը։ Դա կլինի ցանցային բիզնես, դա կլինի մասնագիտություն, դա կլինի արվեստ, ինչ ուզում է լինի, դա կլինի սպորտը, պետք է մարդը ժամանակ հատկացնի եւ անմիջապես արդյունքի չսպասի, բայց գիտակցաբար, ոչ էլ սպանի այդ ժամանակը, հա, որովհետեւ շատ ժամանակ է լինում է մարդիկ ասում են դե կլինի եւ այսպես տարին տարվա վրա անցնում է, արդյունքում ինքը նույն տեղում մնացել է, որովհետեւ ինքը ուղղակի այս անգամ թողնում է դե ժամանակի հետ ամեն ինչ կլինի։ Տեսեք, սրանք գործոններ են, որոնք մենք պետքա վերանայենք ու տեսնենք մենք ինչ ակնկալիքներ ունենք։ Մենք արդյոք այսօր ենք սպասում այդ արդյունքին։ Տեսեք, երբ ես համեմատականները տանում ցանցային բիզնեսի հետ, ոնց է դա լինում։ Ովքեր որ նորեկներ են, հիմա ինձ հետ կհամաձայնվեն, հատկապես եթե մի շաբաթվա 10 օրվա նորեկներ են, հա, իրենք գալիս են օրինակ նոր ոլորտ, նոր նախագիծ, առաջին 2 օրը իրենց մոտիվացիան շատ լավն է, որովհետև իրոք տեսնում են այստեղ հնարավորությունը, ոգևորվում են եւ հետո տեսնում են մի 10 օր հետո իրանց սպասելիքները պետքա լիներ, օրինակ եկամուտի տեսքով կամ հա ինչ որ լուրջ հաջողության տեսքով ու դա չեն տեսնում, իրանց թվում է որ դա պետք է լիներ 10 օրում։ Օրինակ իրենց նաստավնիկ, օրինակ ես հիմա այստեղ խոսում եմ ու այդ ամեն ինչ ինձ մոտ եղել է ընդամենը մի քանի օրում կամ մի քանի ամսում։ Իրականում այդպես չէ։ Հաջողության հասնելու համար մեծ ժամանակ է պետք։ Սա կարևոր գործոն է, որ խորհուրդ եմ տալիս ամեն մեկը վերանայեք դուք ինչ ժամկետներում եք ուզում ձեր հաջողությանը հասնել։ Եվ այս դեպքում այդ ճիշտ հաշվարկը ձեզ լավ արդյունքի կբերի։ Մյուս բանը, որ մեզ խանգարում է հաջողակ դառնալու, դա մեր ինքնավստահության պակասն է։ Ցավոք սրտի, մեր հայ կանանց մոտ դա շատ ավելի մեծ է։ Ինչու, որովհետև տեսեք, արդեն ինչքան ժամանակ է, ես շփվում եմ տարբեր երկրներում ապրող հայ կանանց հետ եւ զգում եմ, որ իսկապես մեր հայ կանանց մոտ կա այդ ինքնավստահության շատ ցածր մակարդակը։ Իհարկե չի ուզենա, որ այդպես լիներ, բայց դա իսկապես փաստ է, ինչու, որովհետև մեր կանայք մտածում են, որ իրենք չեն կարող, դա իրենց համար չէ, իրենք արժանի չեն, գիտեք ոնց շատ հարմարվող են, շատ իրենց անձնական եսը այդքան շատ բարձր չեն պահում, իհարկե չեմ ասում բոլորի մասին, բայց հավատացեք մեծամասնության մոտ այդպես է, ես ուզում եմ, որ այն կանայք, ովքեր ինձ լսում են, իրենք իրենց շատ սիրեն ու շատ գնահատեն, որովհետև եթե նայում ենք հայլու մյուս կողմից, իրականում մեր հայ կանայք այնքան ուժեղ են ու այնքան խելացի են, հիմա տեսեք, երբ նաև հիմա իմ նախագծում, որը ես զարգացնում եմ, ունենք նաև այլ ազգի մարդիկ, այլ ազգի կանայք, եւ երբ համեմատականներ ենք տանում, չէ, հենց այսօր առավոտյան իմ թիմի տնօրեններից մեկի հետ մենք խոսում ենք այդ մասով, ում թիմում շատ են այլ ազգիները, համեմատականներ ենք տանում, իրոք այն մարդիկ, այն հայ կանայք, ովքեր հասկանում են իմաստը աշխատանքի եւ գտնում են գործին, այսպես ասած, նրանք շատ լավ լիդերներ են դառնում։ Իդեպ ասեմ, այդ ընդունակությունը իրոք կա մեր աղջիկների մոտ, բայց շատ-շատերը դա չեն ուզում բացահայտեն, թաքցնում են դա, այդ իրանց ինքնավստահության պակասի պատճառով, իրականում շատ ուժեղ են մեր կանայք, բայց չգիտես ինչու իրանց թերագնահատում են, այդ թերագնահատելը խանգարում է, օգնեք ձեր ծանոթներին, դուք ինքներդ ձեզ բարձր գնահատեք ձեզ, մի թերագնահատեք ձեզ, որտեղ իրականում դուք ավելին կարող եք անել, հավատացեք, շատ-շատերից դուք ավելի խելացի եք, ավելի ուժեղ եք եւ ավելին եք արժան իրականում, քան դուք ձեր մասին պատկերացնում եք։
Ինչի պետք է դուք օրինակ տեսեք, շատ հաճախ լինում է, երբ մեր կանայք ապրում են գյուղում եւ ծանր պայմաններում, իրենք չեն ցանկանում մտածել անգամ, որ իրենք կարող են ազատվել այդ ծանր հոգսից, ազատվել ծանր աշխատանքից, ավելի շատ վաստակել։ Ուղղակի իրենք մտածում են, իրենք դա չեն կարող, դա իրենց համար չէ։ Այս շատ հաճախ ասում են, դա իմ համար չէ, դա իմը չէ։ Այդ դան իհարկե ինչն է մի քիչ դժվարանում են, բայց երբ խոսում ենք մեծ եկամուտների մասին, լուրջ հաջողությունների մասին, ցավոք սրտի շատերը մտածում են դա իրենց համար չէ։ Իրականում հենց ձեզ համար է։ Ով ասեց, որ դուք արժանի չեք ամենալավին։ Ուզում եմ, որ դուք յուրաքանչյուրդ, ովքեր հիմա ինձ լսում են, աշխատեն իրենց ինքնագնահատականի բարձրացման վրա։ Այդ հարցում մեր թիմերում շատ լուրջ օգնություն կա։ Ինչի համար ես շատ ուրախ եմ եւ ես ինքս իմ թիմում շատ կանանց եմ տեսել ինչքան են իրենք փոխվել։ Ես դրա մեջ շատ ուրախ եմ, հենց ինքս ին վրա եմ տեսել այդ փոփոխությունը։ Անձամբ ես տարին տարվա վրա տեսել եմ իմ մեջ այդ փոփոխությունը ու այսօր տեսնում եմ իմ թիմի կանանց մոտ այդ փոփոխությունը։ Նրանք այսպես ասած որտեղից որտեղ են հասել, հա, իրենց անձնական եսի նկատմամբ ինչքան բան է փոխվել։ Այնպես որ սա եւս կարևոր կետ է հաջողակ դառնալու համար, երբ դուք բարձր գնահատեք ձեզ։ Մյուս բանը, որը մեզ խանգարում է հաջողակ դառնալ, դա փոփոխություններին ոնց ասեմ, ընդունել փոփոխություններ, այսպես ասեմ, հա, այսինքն, գիտեք ինչն է հետաքրքիր, եթե մենք ուզում ենք մեր կյանքում ինչ-որ մի բան փոխվի, մենք պետքա պատրաստ լինենք փոփոխությունների։ Այսինքն չի կարող ուղղակի հաջողություն լինել այն նույն վիճակում, որում մենք գտնվում ենք։ Այսինքն, եթե մենք նայում ենք սերիալներ, եթե մենք խաղ ենք խաղում, եթե մենք հարևանների հետ շատ ժամանակ ենք անցկացնում, հա, եթե մենք սենց մեր սուպեր մաքրությանն ենք տալիս առավոտից իրիկուն տուն ենք մաքրում եւ ոչինչ չենք փոխում մեր կենցաղի մեջ, ապա հաջողությունն էլ չի փոխվելու։ Մենք պետքա պատրաստ լինենք այդ փոփոխությանը, պատրաստ լինենք հրաժարվել որոշակի գործողություններից հանուն մեկ ուրիշ գործողության, օրինակ հրաժարվել հեռուստացույցից, հրաժարվել հաճախակի հարևանների հետ սուրճ խմելուց, հրաժարվել երկար քնելուց, այսինքն ավելի քիչ քնել, ավելի շուտ արթնանալ, ավելի շատ գործողություններ անել, որոնք նպաստում են այն նպատակին, որը որ մեր առաջ դրել ենք, որտեղ տեսեք, եթե մենք ձգտում ենք հաջողության, այդ հաջողությունը ամեն մարդու մոտ տարբեր կերպ է, չէ՞ լինում, յուրաքանչյուր մարդու նպատակը դա իր հաջողությունն է, եթե ինքը հասնում է։ Այսինքն ես այսպես եմ մեկնաբանում հաջողությունը, եթե դու ունես նպատակ եւ դու հասնում ես քո նպատակին, ուրեմն դու հաջողակ մարդ ես, ուրեմն դու հաջողվեցիր այդ ոլորտում, չէ՞։ Օրինակ, եթե սպորտսմենը նպատակ է դրել դառնալ աշխարհի չեմպիոն եւ ինքը դառնում է, ինքը հաջողակ մարդ է այդ ոլորտում։ Ցանկացած տեղ, եթե բիզնեսում մարդը նպատակ է դրել դառնալ հարուստ, հաջողված բիզնեսմեն եւ ինքը դա անում է, ուրեմն ինքը հաջողված է այդ ոլորտում։ Եթե մարդը որոշել է, որ ընդունվի համալսարան, ավարտի համալսարանը իր ուզած գնահատականներով, իր ուզած դիպլոմով եւ նա դա անում է, ուրեմն ինքը այդ ոլորտում հաջողվեց։ Այնպես որ ստացվում է այսպես, եթե մենք ունենք նպատակ եւ մենք ուզում ենք հասնենք մեր այդ նպատակին, մենք պետք է նախկին սովորույթներից փոփոխությունների դիմենք նաեւ։ Իհարկե դա մի քիչ բարդ է, որովհետեւ այստեղ արդեն խոսում ենք մենք այդ կոմֆորտ զոնայի մասին, երբ մենք մի միջավայրի սովոր ենք, մի իրավիճակի սովոր ենք, հիմա գալիս է մի բան, մենք որոշում ենք կայացնում, օրինակ բիզնեսը, հա։ Մենք սովորական տնային տնտեսուհիներ ենք, ես շատ հաճախ խոսում եմ ինչով ենք զբաղվում, առանձնապես աշխատանք չկա, տան գործ, սովորական առօրյա եւ հանկարծ մի հատ այլ աշխատանք։ Բնականաբար այս աշխատանքը գալի խցկվում է մեր առօրյայի մեջ եւ մենք իրան պետքա ժամանակ հատկացնենք, չէ՞։ Այսինքն եթե մենք ունենք օրը 24 ժամ եւ հատկացնում ենք ինչ-որ գործողությունների վրա, հիմա այդ 24 ժամից պետքա փոկենք ժամանակ եւ տանք մեկ այլ գործի, օրինակ բիզնեսի։ Հետևաբար այդ 24 ժամը ինքը չի ձգվում, չէ՞, իրան պետքա մեջի աշխատանքները փոխենք։ Այսինքն process-ները պետքա փոխվի, ինչ որ մի գործը վերափոխել մեկ ուրիշով։ Ինչ եմ ես անընդհատ սերիալները շեշտում, որովհետև
Դրանք շատ տարածված են, կամ Facebook-յան լենտաների նորություններ, անիմա ժամանակ անցկացնել, ուղղակի վերև ներքև, սրա տեսանյութը, որը մեզ ոչինչ չի տալիս։ Այսա կարելի է փոխել, սա կարելի է վերափոխել սեփական բիզնեսի զարգացմանը կամ մեկ ուրիշ ոլորտում զարգացմանը, որը որ մեզ պետք է։ Սա նույնպես մտցրեք այն կետերի մեջ, որոնք որ պետքա դուք վերանայեք ու կարողանաք, եթե դուք որոշել եք ինչ-որ մի բան սկսել, օրինակ եթե այս նախագծում եք, հիմա այստեղ եք եւ դուք on-line նախագծում եք, ուրեմն սա ձեզ համար նորություն է, դուք պետքա կարողանաք գողանալ ժամանակ ձեր նախկին գործողություններից եւ նվիրել այս գործին։ Գիտեք ինչն է, այս երկու կետը իրար եմ կպցնում, խղճալ մեզ եւ արագ հանձնվել։ Այս սա մեզ խանգարելու է, սիրելի սկսնակներ։ Չխղճակ ձեզ երբեք, որովհետև էլ եմ ասում, յուրաքանչյուրը պետք է իր մեջ գտնի ուժ իր նպատակին հասնելու եւ երբեք շուտ չհանձնվեք։ Այս հանձնվելը մարդկանց խանգարում է, երբ իրանք շուտ հանձնվում են, իրանք չեն հասնում արդյունքի։ Այ ես սկզբում օրինակ բերեցի, երբ մարդը որոշում է սպորտով զբաղվել, չէ, օրինակ հետևել իր արտաքին գեղեցկությանը, նիհարել կամ մարզված տեսք ունենալ, ինչ է անում։ Նա ոգևորված գնում է առաջ օրը սպորտզալ եւ ինչ է անում, իրան խղճում է, որովհետեւ առաջ օրը ծանր է, ֆիզիկապես նրա մարմինը ցավում է, ու ինչ է ստացվում, որ ես մեղք եմ, այստեղս ցավեց, այնտեղս ցավեց, ու վсё հանձնվեց։ Այլևս հաջորդ օրվանից էլ չի գնում։ Ծանոթ իրավիճակ է, սա կարելի է տարբեր տեղերում լինել, դա կարող է դիետա լինել, չէ։ Օրինակ որոշում են, որ քիչ պետք է ուտի, օրինակ քաղցր սիրող մարդ իրան պետք է զրկի քաղցրից, բայց ինքն իրեն խղճում է։ Մի օր հետո էլ չի դիմանում, անցնում է նորից իր քաղցրին եւ հանձնվում է, այսինքն խղճում ենք մեզ եւ անմիջապես հանձնվում ենք, սա նշանակում է հրաժարվել նպատակից ու հրաժարվել հաջողությունից։ Մի արեք այդպես, իհարկե այստեղ կամքի ուժ է պետք, որպեսզի կարողանանք հաղթահարել։ Այո, երեխեք ջան, սա եւս պատերազմ է, այսպես ասած, երբ մենք պատերազմում ենք մեր սովորույթների հետ, որոնք մեր մեջ նստած են, ու մենք պիտի կարողանանք հաղթել դրան, եթե ուզում ենք առաջ գնալ, եթե ուզում ենք ինչ-որ փոփոխություն ունենալ, ուրեմն պետք է սկսենք մեզանից փոխել մեզ առաջին հերթին ուժեղ կամքի ուժով։ Եվ երկու կետ մնաց, որոնք ըստ իմ թվարկածների մեզ խանգարում են, դա վախենալն է չստացվելուց։ Սա նույնպես պետք է հանենք մեր ցուցակից, եթե մենք ուզում ենք հաջողել, պետք է չվախենանք սխալվելուց, որովհետև սխալվելը դա շատ նորմալ երևույթ է։ Ճիշտ է, շատ լավ է, երբ ուրիշների սխալների վրա սովորում ենք, բայց ինչքան էլ ուզում եք փորձենք, միևնույնն է, չի ստացվելու առանց սխալվելու ինչ որ մի բանի հասնել։ Դա բացառվում է, այնպես որ մի խուսափեք սխալվելուց, մի վախեցեք դրանից ու էլի թողեք գործը կիսատ կամ մի անգամ չսկսեք, որովհետև կարող է ես սխալ թույլ տամ, բա որ անեմ չստացվի այս ինչ գործողությունը, հա, եթե մենք այդպես մտածեցինք, դա շատ մեզ խանգարելու է։ Աղջիկներ, ձեզ բոլոր գրածները չեմ հասցրել կարդալ, ճիշտն ասած, այսպես պայտակ ընկնում է։ Տեսեք, այդ վախը շատ է մեզ խանգարում, մենք պիտի դրանից ազատվենք, ինչքան շուտ, այնքան մեր օգուտն է։ Անուլ, ճիշտն ասած, այսպես նկարով չհասկացա, բայց այդ միտքը լավն է, որ քեզ համար շատ հետաքրքիր է բիզնես պատվիրանների մասով։ Այո, կա այդպիսի բան, մենք պետքա ունենանք այն պլանը, որը մեզ կդրդի աշխատանքի, այդպես իհարկե գիտեք, ինձ մոտ նորություն չի իմ աղջիկների համար, դա իմ նպատակն է, որը այսպես միշտ իմ աչքի առաջ է, որպեսզի ես գնամ գամ նայեմ այդ նպատակին, որ ինձ հիշացնում է, որ ես պետք է աշխատեմ,
յուրաքանչյուրդ կարող եք ձեզ համար ստեղծել ձեր մոտիվացիան բարձրացնող ինչ-որ մի պրոցես, դա կլինի նպատակը, դա կլինի գործողությունների ցանկը կամ կլինի այն գործողությունների ցանկը, որը կարող եք մեծ կարմիր խաչով նշել եւ որ դա դուք չպիտի անեք, հենց տեսնեք հրաժարվեք, տեսնեք անում եք մի բան, որ չպիտի անեք, անմիջապես հրաժարվեք դրանից։ Եվ գիտեք, ինչն եմ մեկ էլ առանձնացրել, երբ մեզ թվում է, թե մենք այնքան խնդիրներ ունենք ու այդ խնդիրները միայն մենք ունենք եւ հենց դա պատճառ է, որպեսզի մենք առաջ չշարժվենք։ Մեկ-մեկ ինձ ասում են, դե քո համար հեշտ է, որովհետեւ դու խնդիր չունես, կամ այսինչ մեկի համար հեշտ է, որովհետեւ այդ այսինքն մի երեխա ունի, ես 2 երեխա ունեմ, ով որ երեխա ունի, մյուսը չունի, ինքը երեխա չունի, ես երեխա ունեմ, կամ հակառակ դու քաղաքում ես ապրում, ես գյուղում եմ ապրում, անընդհատ մարդկանց թվում է, թե իրանց խնդիրները առանձնահատուկ են ու հենց դա է պատճառը, որ իրանք չհաջողեցին։ Իրականում այդպես չի, խնդիրներ ունեն բոլորը, բայց եթե ամեն մեկը մտածում է, որ իր խնդրից էլ չկա, այլ գոյություն չունի, դա իրան խանգարում է հաղթահարել այդ խնդիրը ու առաջ շարժվել։ Ու դա դառնում է պատճառ, որպեսզի ինքը առաջ չգնա։ Պետք չի ֆիքսվել խնդիրների վրա։ Բոլորն էլ ունեն խնդիրներ։ Հավատացեք, ես էլ ունեմ խնդիրներ։ Մեկ-մեկ իմ աղջիկներն ասում են, դու խնդիրներ չունես, քո մոտ ոնց է լինում, որ ամեն ինչ այդպես է լինում։ Չէ, իրականում չկա մի մարդ, ով չունենա խնդիրներ, այլ հարցը նա է մեր վերաբերմունքը, մեր մտածելակերպը։ Մենք ինչպես ենք այդ խնդրին վերաբերվում։ Այ նրանք, ովքեր մեր թիմերում են, գիտեն, որ կոնկրետ հենց այս ընթացքում մենք ունեցանք որոշակի խնդիրներ, ու ես զգացի շատ անգամ լիդերների մոտ կա այդ իրավիճակը էլի, որ մտածում են այս խնդիրը մենակ իրանցն է, իրանք շատ ծանր են տանում այդ խնդիրները։ Չէ, իրականում պետք չի կենտրոնանալ, ֆիքսվել դրանց վրա, այլ պետք է փորձել խնդրի լուծումը գտնել, ազատվել այդ խնդրից, ոչ թե ուղղակի պահել, հա, այլ հակառակ ուղղակի լուծել այդ խնդիրը ու առաջ գնալ։ Ցանկացած խնդիր լուծում ունի, հավատացեք։ Ուղղակի պետքա վերաբերմունքը փոխենք երևույթի հանդեպ։ Եթե մենք մեր վերաբերմունքը փոխեցինք, ապա խնդիրներն էլ կլուծվի։ Հիմա տեսեք, ես այս պահին առանձնացրեցի մի շարք էլի շատ կետեր կան, բայց չեմ ուզում շատացնեմ, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվենք։ Սրանք այն հիմնական պատճառներն են, որոնք որ մեզ խանգարում են կյանքում որոշում կայացնել ու առաջ շարժվել։ Ընդհանրապես, գիտեք ինչ, հաջողությունը դա որոշում կայացնել է, ես դրանում համոզվել եմ։ Այսինքն հաջողության չեմ փորձում, որ դե կփորձեմ էլի կհաջողվեմ, Հա, հասկանում, նախագիծը կարող ենք փորձել, տեսնել, ուսումնասիրել ինչ է, բայց եթե մենք ուզում ենք դառնալ հաջողակ, մենք պիտի որոշում կայացնենք ու դա անենք։ Երբ մենք որոշում ենք կայացնում, մենք ուրիշ կերպ ենք սկսում արդեն վերաբերվել այդ որոշման, արդեն ավելի պատասխանատու ենք լինում դրա հանդեպ, այդ որոշումը պետքա շատ կարևոր լինի մեզ համար։ Այլ տեսեք, երբ ես այս բիզնեսը սկսեցի, դեռ չեմ ասում առաջին օրերին ես որոշում եի կայացրել, հա, բայց ես սկզբում դեռ ուսումնասիրում եմ, բայց երբ հասկացա, որ այստեղ կա հնարավորություն, օրինակ վաստակել այսքան, հնարավորություն կա այստեղ տուն ձեռք բերել, մեքենա ձեռք բերել, մեծ չեկեր ստանալ, մեծ բեմեր բարձրանալ, երբ ես այդ ամեն ինչում արդեն համոզվեցի, ես որոշում կայացրեցի, որ ես դա անելու եմ։ Այսինքն ես պետքա, օրինակ տեսեք, սա ընկերության մարքեթինգ պլանի աստիճաններն են եւ ես որոշում կայացրեցի, որ ես պետքա բարձրանամ այս աստիճաններով։ Ու ինձ ոչ մի բան էլ չէր կարող խանգարել, ես որոշել էի, անելու եմ, ինչքան էլ բարդ լինի։ Այս թվարկածս բոլոր կետերը կան։ Այո, սկզբնական շրջանում, երբ մենք լսում ենք հնարավորության մասին, հենց այստեղ ենք, հա, ոչ միտեղ չենք բարձրացել, նրանք ովքեր նորեկներ են, հետո կհասկանան սա ինչ է։ Ուզում ասել, սա այն հաջողության աստիճանն է, որը հենց ցանցային բիզնեսը Faberlic ընկերության հետ մեզ տալիս է։ Ու մենք կարող ենք այս աստիճաններով բարձրանալ։ Սրանք եկամուտներ են։ Ես վստահ եմ, ով նախագծում է, ինքը արդեն տեսել է այս անդղակը, թե տեքստի միջոցով, թե հնարավոր է եւ գրքի միջոցով ինքը տեսել է, ուր կարելի է հասնել ու ինչքան կարելի է այսպես բարձրանալ։ Սրանք յուրաքանչյուրը մի հաջողության աստիճան է։ Եվ այս աստիճաններից սկսած, այստեղից սկսած, չգիտեմ, երևում է ձեզ մոտ թե ոչ, հրաշալի եկամուտներ են այստեղից, որոնք անընդհատ մեծանում են եւ մեզ տալիս են ֆինանսական ազատություն ու լայն հնարավորություններ, բարեկեցիկ կյանքի լայն հնարավորություններ, ինչը կա ուրիշ ոլորտներում, բայց այս տարբերակով չկա։ Ինչու, որովհետեւ
մենք այս հաջողությանը կարող ենք հասնել այսպես մեր տանը նստած, ես կոնկրետ իմ հիմնական աշխատանքային վայրը դա իմ խոհանոցն է, տանը նստած եւ իմ հեռախոսը եւ այդ ամեն ինչով կարելի է այդ հաջողությանը հասնել։ Ուղղակի պետքա որոշում կայացնել։ Գիտեք ինչն է մեզ խանգարում։ Մեզ խանգարում է նաև մի քանի հանգամանքներ, երբ մենք շրջապատի կարծիքից ենք վախենում, երբ մենք այդ արագ արդյունքը, որ ասեցի, ուզում ենք միանգամից լինի համբերություն չունենք, որ այդ աստիճանները քայլ-քայլ բարձրանանք եւ այստեղ կանգ ենք առնում։ Հիմա տեսեք, եթե այն մտքերը, որոնք որ ես քիչ առաջ ասեցի, դուք ես ամեն ինչի հետ համաձայն եք, կան շատ տարբեր ոլորտներ, որոնց միջոցով կարելի է գրանցել այդ հաջողությունը։ Մասնագիտությունների մեջ, կարելի է ընտրել սպորտի մեջ եւ այլն։ Հիմա տեսեք, ես խոսում եմ կանանց եւ աղջիկների մասով, ովքեր ինձ հետևում են, ովքեր մեր նախագծում են կամ մտածում են միանալ նախագծին թե ոչ կամ շարունակել նախագծում թե ոչ, ինչ է ստացվում, մի նախագծում են, որը տալիս է այդ հնարավորությունը բոլորին։ Այսինքն տեսեք, մենք կարող ենք ընտրել ուրիշ մասնագիտություն, բայց մեզ պետք է գումար ծախսել, մեզ պետք են հատուկ պայմաններ, հատուկ տարիք, ամեն տարիքում չի, որ կարող ես ստանալ քո ուզած մասնագիտությունը կամ քո ոլորտում հաջողվես, մի շարք հանգամանքներ խանգարում են մեզ։ Բայց եկեք նայենք ցանցային բիզնեսը, այ վերջին մի քանի րոպեները ես ուզում եմ հատկացնել հենց կոնկրետ մեր նախագծի տված հնարավորությանը հաջողակ դառնալու համար։ Այ ինչպես կարելի է Faberlic ընկերության հետ այդ հաջողությանը հասնել։ Վստահ եմ, գիտեմ, բոլորդ էլ գիտեք, չէ՞, կա ինչ որ մեկը, որ նախկինում Faberlic ընկերության մասին չի լսել։ Ես ոնց որ ձեր SMS-ները, լավ, միտեղ կանգնել մնացել է։ Տեսեք աղջիկներ, ինչպես է ստացվում, որ Faberlic-ը որոշ մարդկանց համար լուրջ հարթակ է, լուրջ հաջողության հնարավորություն է, որոնց մարդկանց համար ուղղակի Faberlic ասվածն է։ Դա այդպես է, բայց եկեք մի հատ բան հասկանանք, որ Faberlic-ը դա ընդհանրապես հնարավորություն է, դա միջոց է մեր նպատակները իրականացնելու համար։ Ինձ համար Faberlic-ը դա միջոց է, այսինքն ոչ թե հենց անունը, այլ Faberlic ընկերությունը, որը տալիս է այդ հնարավորությունը քո բիզնեսը ստեղծելու։ Տեսեք, վերցրեք այլ ապրանքներ, այլ ֆիրմաներ, որոնք ունեն ապրանք, արտադրում են որոշակի ապրանք եւ այդ ապրանքների միջոցով այլ մարդիկ բիզնես են, չէ՞, անօրինակ գնում են այլ երկրից ապրանքը բերում են, մեկ այլ երկրում վաճառում են եւ իրանք բիզնես են զարգացնում։ Հիմա պատկերացրեք այդ նույնը անելու համար մեզ ոչ մի բան պետք չի գնալ, բերել, ծախսել, ռիսկի գնալ, ինչ-որ մի գործ ստեղծել, ինչ-որ մի գործ դնել, միևնույն է, այսպես թե այնպես մենք ինչ-որ մի ընկերության հետ պիտի համագործակցենք կամ պիտի մերը ստեղծենք։ Անկամ երբ մենք մերը ստեղծենք, այդ ստեղծելու ժամանակ էլ ինչ-որ մեկի հետ պիտի համագործակցենք։ Տեսեք, մի հատ օրինակ բերեմ։ Ասենք պատկերացրեք դուք ինչ-որ մի ապրանքի արտադրություն եք, չէ, որոշել եք ինչ-որ մի ապրանք արտադրել։ Այդ ապրանքը հումք ունի։ Այդ հումքը դուք պետքա ձեռք բերեք ինչ-որ մեկ ուրիշ ընկերությունից։ Ну, պատկերացրեք հացի փուռ։ Պետք է հացի փուռ ունենաք։ Ձեզ ալյուրա պետք, ձեզ աշխատուժ է պետք, չէ, օրինակ, մեկ այլ ընկերություն էլ ալյուր արտադրում։ Դուք պետք է նրա այդ պայմանագիր ունենաք եւ այդ ալյուրը ստանաք։ Այսինքն միշտ գործարք է։ Միշտ պետք է ընկերություններ այսպես մեկը մյուսին օգնեն, մեկը մյուսին լրացնեն։ Նույն այդպես ընկերություններից մեկն էլ բանկն է։ Այն բանկը, որ ձեզ կֆինանսավորի, այն բանկը, որ ձեզ վարկ կտա, որպեսզի դուք ինչ-որ մի գործողություն իրականացնեք։ Եվ այստեղ մենք ռիսկի գործոնի մեջ ենք լինում արդեն, երբ մենք որոշում ենք ավանդական տարբերակով ինչ-որ հաջողության հասնել բիզնեսի մեջ։ Ցանցային բիզնեսում մենք ազատվում ենք այդ բոլոր ռիսկերից, որովհետև կա պատրաստի ընկերություն, կա պատրաստի ապրանք։ Մեզ ինչ է մնում։ Մեզ մնում է անվճար սովորել, ինչպես կարող ենք այդ հնարավորությունը օգտագործել իշահ մեզ, իշահ մեր բիզնեսի զարգացման։ Տեսեք, սիրելի ընկերներ, ինչ է ասում Faberlic ընկերությունը, հա? Այն միջազգային ընկերություն է,
եվրոպական ու միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան ապրանք արտադրող ընկերություն է, որի ապրանքը այսօր մեծ տարածում ունի, եթե ինչ-որ մեկը կասկածում է ընկերության հնարավորությունների վրա, ինքը ունի փաստեր։ Ընկերությունը բաց, թափանցիկ, բոլոր ինֆորմացիան տարեկան շրջանառությունից սկսած, համագործակցող ընկերություններ, երկրների ցանկով դուրս եկած, ամեն ինչ փաստերով կա։ Հիմա ինչա մեզ մնում հասկանալ, տեսեք, ընկերությունն ունի 8000-ից ավել տեսակ ապրանք, ունի ինտերնետ խանութ եւ մեզ տալիս է այդ ինտերնետ խանութը ապրանքներով լցված։ Մեզ ինչա մնում։ Մեզ մնում է օգտվել այդ ապրանքից, ծանոթանալ ինչ ապրանք է դա, ունենալ սեփական կարծիք եւ զարգացնել ինտերնետ խանութը։ Եվ ամենահետաքրքիրը այն է, որ դա մենակ չի արվում, դա արվում է թիմով եւ ուսուցումը անվճար տրվում է ինչպես այդ ինտերնետ խանութը զարգացնել։ Հասարակ մի օրինակ բերեմ, եթե դուք որոշեք օրինակ քաղաքի ձեր քաղաքում, ձեր գյուղում, ձեր շրջապատում, որտեղ որ ապրում եք, եթե դուք որոշեք խանութ բացել եւ արդեն իսկ գործող խանութի տիրոջը խնդրեք ձեզ համար լինի խորհրդատու, քանի տոկոսով եք վստահ, որ ինքը ձեզ համար սրտացավ խորհրդատու կլինի։ Հնարավոր է այդպիսի բան։ Հնարավոր է ձեր մրցակից բիզնեսմենը ձեզ համար լինի սրտացավ խորհրդատու։ Ուղղակի անհնար է նման բան։ Իսկ ցանցային բիզնեսը եւս այդպիսի մի առավելություն ունի, որտեղ մենք կարող ենք մեր սեփական բիզնեսը զարգացնել արդեն փորձառու մարդկանց օգնության շնորհիվ։ Տեսեք, երբ ես սկսնակ եմ եւ ես սկսում եի այս բիզնեսը, ես ունեի փորձառու նաստավնիկներ, խորհրդատուներ, ովքեր արդեն այդ ճանապարհը անցել էին։ Եվ ինձ սրտացավորեն օգնեցին, սովորեցրեցին, որպեսզի այսօր ես կայանամ, որպեսզի ես այսօր ինքս կարողանամ բոլոր նրբություններին տիրապետեմ, ես զարգացած արդեն բիզնես ունենամ եւ նաեւ սովորեցնեմ դա մյուսներին։ Հիմա չօգտվել այս հնարավորությունից, բաց թողնել այս հնարավորությունը, սա ընտրություն է։ Կամ մենք կընտրենք, կարող ենք ընտրել, վերցնել են ամեն ինչ մեզ տրվում է եւ օգտագործել այդ հնարավորությունը ի օգուտ, ի շահ մեր հաջողության, եւ մենք կարող ենք ոչինչ չանել։ Դա մենք ենք ընտրելու, դա մեր որոշումն է։ Այսինքն, երբ ես որոշեցի, որ ես այս բիզնեսը պետք է զարգացնեմ, որովհետև ուզում եմ այս հաջողությունները, ես որոշում կայացրեցի ու ես դա արեցի։ Դա իմ որոշումն էր, ես կարող էի չընդունել։ Տեսեք, ես շատ ուրախ եմ, որ ես այդ որոշումը կայացրեցի, որովհետև շատ մարդիկ, ովքեր ինձ հետ հավասար սկսեցին, նրանք այդ որոշումը չկայացրեցին եւ իրանք թողեցին նախագիծը։ Շատերն անգամ չուսումնասիրեցին, շատերին ես հրավիրեցի, նրանք չշարունակեցին, չուսումնասիրեցին, բայց երբ ես հետ հայացք եմ գցում եւ նայում եմ, ուր հասա ես եւ ուր հասան այն մարդիկ, ովքեր ուղղակի ինչ պատճառներով այս կետերը, որ քիչ առաջ ես թվարկեցի, այդ կետերին զոհ գնացին եւ իրենց որոշման մեջ չկայացան, հաստատակամ չեղան, որտեղ են իրենք քամու հոսանքով գնում են։ Ես դեռ չհանդիպեցի այնպիսի մարդ, ով այս բիզնեսը իմ հետ սկսեց եւ ինքը թողեց ու այսօր ինքը ավելի մեծ հաջողություններ ունի, օրինակ, քան ես։ Իհարկե չեմ ասում հաջողակ մարդիկ չկան, շատ են։ Բնականաբար ինձանից շատ հաջողակները կան, շատերը կգան դեռ կանցնեն։ Ես այստեղ իմ մասին ինչի համար եմ խոսում, որ այդ շանսը հավասարապես տրվել է եւ այս մարդուն եւ այն մարդուն։ Հարցը նա է, ով վերցրեց դա եւ իր գործողությունները ուր տարան։ Դրա համար, աղջիկներ ջան, ինչ եմ ես առաջարկում բոլորին, բոլոր նրանք, ովքեր ինձ լսում են։ Իրականում դուք ունեք այսօր այդ շանսը, ունեք այդ հնարավորությունը ձեր կյանքի փոխելու, ձեր կյանքի որակը փոխելու, ձեր հաջողությանը հասնելու։ Հիմա որոշում դուք կայացրեք, ինչ անեք, օգնությունը մեր կողմից կա, այն մարդիկ, ովքեր իմ թիմում են, դուք ունեք իմ օգնությունը, այն մարդիկ, ովքեր ունեն արդեն իրենց նաստավնիկները, դուք ունեք օգնություն ձեր նաստավնիկների կողմից, անպայման դիմեք ձեր նաստավնիկներին, որպեսզի ձեզ օգնեն, որտեղ այս բիզնեսը առանց օգնության անհնար է, այն մարդիկ, ովքեր դեռ ընդհանրապես նախագծում չեն,
ովքեր ուղղակի լսում են, մտածում են կարծիքներ, բացասական կարծիքներ, չգիտեմ, հա, վայ Faberlic, այսպես են արտահայտվում, իրականում դուք ճիշտ ինֆորմացիա ստացեք, այդ ինֆորմացիան դուք կարող եք ստանալ եւ իմ միջոցով եւ իմ թիմի մարդկանց եւ մյուսների միջոցով, ովքեր որ ձեզ առաջարկել են առհասարակ, դիմեք նրանց եւ ավելի շատ բան իմացեք ընկերության մասին։ Իրականում սա ուղղակի հնարավորություն է։ Ոչ թե ուղղակի ապրանք վաճառել է, ոչ թե ուղղակի, չգիտեմ, դե օրինակ երբ ինձ ասում են Faberlic ես անում, այդ նախադասությունը իհարկե ես սկզբում առաջ շատ ծանր էի տանում, հիմա արդեն հարմարվել եմ, հասկանում եմ, որ դա սովորույթ է, դա մարդիկ ուղղակի սովորել են այդ բառին ու չեն պատկերացնում ինչի մասին է խոսքը, այսինքն միջազգային լուրջ բիզնեսը չեն ընկալում այնպես իրականում ոնց որ կա եւ մտածում են դե կատալոգ վերցնել ու երկու ապրանք վաճառելը դա է Faberlic-ը։ Իրականում դա չէ, սիրելի նորեկներ, եթե դուք արդեն մեր նախագծում եք, ասեմ որ դուք հրաշալի հնարավորություն ունեք։ Այստեղ հնարավորությունները անսահմանափակ են։ Ձեր միտքը ինչքան գումար ուզեց, ինչքան հաջողություն ուզեց, դուք դա այստեղ կարող եք ունենալ։ Դուք այստեղ կարող եք ճանապարհորդել, դուք այստեղ կարող եք հրաշալի ընկերներ ունենալ։ Մեծ, այսպես թիմ, որը ձեր մեջքին կանգնած է լինելու։ Իդեպ ասեմ, այստեղ միայն բիզնեսի ընկերներ չենք ձեռք բերում, այլ կյանքի ընկերներ, ինչ իմաստով, որ շատ մոտ հարազատ մարդիկ են դառնում այստեղ մեր գործընկերուհիները։ Ես անձամբ շատ հպարտ եմ ու շատ ուրախ եմ, որ այսօր իմ թիմում կան հրաշալի կանայք, որ մենք դարձել ենք շատ մտերիմ ու շատ հարազատներ։ Անկամ շատ հարազատներից էլ ավելի հարազատ ենք դարձել, ես վստահորեն դա կարող եմ ասել։ Այսինքն այս նախագիծը շատ բան է տալիս։ Մնում է այդ ամեն ինչը վերցնենք։ Մնում է ի օգուտ մեզ եւ ի օգուտ մեր շրջապատի դա օգտագործենք։ Սա է ամենակարևորը։ Ճիշտ վերցնել ու ճիշտ օգտագործել այն հնարավորությունը, որը մեզ տրվում է այս պահին։ Պետք չի հետաձգել, որովհետեւ հետաձգելը դա իրականում շատ մեծ սխալ է։ Այնքան կարճ է մեր ժամանակը, ինչի հետաձգենք։ Եթե մենք անդադ որոշում ենք հետաձգել, արդյունքում մենք միշտ ամեն ինչ հետաձգում ենք։ Այո, մեծ ընտանիք է, հենց այդպես է, որ կա։ Իմ շատ սիրելի թիմ, բոլոր նրանք, ովքեր ինձ միացան, ձեզ անչափ շնորհակալ եմ, ձեզ բոլորից շատ սիրում եմ, շատ ուրախ եմ, որ դուք միացաք։ Իմ այսօրվա եթերի իմաստը այն էր, որպեսզի դուք հավատաք ձեր նպատակին, որպեսզի դուք հավատաք ձեր ուժերին եւ իսկապես պատկերացնեք, որ դուք պետք է հաջողակ մարդ դառնաք եւ այս տրված հնարավորությունը օգտագործեք։ Եթե ունեք այլ հնարավորություն, օգտագործեք այլ հնարավորություն։ Եթե կա ինչ-որ մի հնարավորություն, որ ձեզ տրվել է, օգտագործեք, մի հետաձգեք, մի վախեցեք, Ետ մի կանգնեք ձեր որոշումի, դժվարություններից մի վախեցեք, որովհետև քայլ, ամեն ինչին կարելի է ասենց քայլ հասնել։ Իմ ամբողջ եթերի նպատակը այն էր, որպեսզի դուք ուժ հավաքեք, որոշում կայացնեք, ետ չկանգնեք ձեր որոշումից եւ անեք այն, ինչ որ դուք ուզում եք։ Այսինքն ձեր նպատակը կարևոր դուք իրականացնեք։ Դա հնարավոր է նաև այս ընկերության միջոցով։ Դա հնարավոր է նաև այլ ոլորտների մեջ, չի բացառվում, դրա մասին չի խոսքը, բայց այսօր կա մի նախագիծ, որը բոլորին հնարավորություն տալիս է, անկախ տարիքից, անկախ բնակության վայրից, անկախ կրթությունից, ոչինչ չի խանգարում այստեղ մայրիկներին, կանանց, աղջիկներին իրենց նպատակներին հասնել։ Բայց ես շատ երեխաներ ունեմ, ժամանակ չունեմ, ես գումար չունեմ, ես հեռու եմ ապրում, իմ շրջապատը փոքր է, ես կրթություն չունեմ, իմ տարիքն է, այսպես չի։ Ես այս վերջերս նայում եմ մի թոշակառու կին, ով ընկերությունում ոսկյա տնօրեն էր եւ ես լսում եմ իր խոսքը, հիացած լսում եմ ես այդ կնոջը, ով անցել էր թոշակի եւ դրանից հետո միայն սկսել էր բիզնեսը եւ այսօր կայացած կին էր։ Էլ ինչ թոշակի մասին է խոսքը, եթե ինքը մի քանի տասնյակ անգամ իր թոշակից շատ է վարձատրվում։ Կան նաև երիտասարդ աղջիկներ, հենց իմ թիմում կան երիտասարդ աղջիկներ, ովքեր հրաշալի պատկերացրել են եւ այսօրվանից արդեն սկսում են իրենց ապագան ստեղծել։
Պարտադիր չի սպասել, հասնել, դառնալ 25-30 տարեկան, նոր որոշել, որ մենք պետքա բիզնես անենք։ Իրականում, եթե կարելի է շուտ անել, ինչու չանել։ Կամ երբեք պետք չի մտածել, որ արդեն ուշ է։ Դա նաև, այսինքն, այստեղ բոլորը կարող են։ Մաղթում եմ բոլորիդ ամենաառաջին հերթին ինքնավստահություն։ Ձեր ուժերի մեջ, ձեր բռնած գործի մեջ, այսպես ասած, սիրեք ձեր գործը եւ սիրով արեք։ Եթե դուք սիրով անեք, ձեզ ոչ ոք չի խանգարի։ Մեկ-մեկ ինձ ասում են քո էներգիան ասում են անսպառ է, իրականում ես այնքան հավեսով եմ անում իմ աշխատանքը, ես ապրում եմ իմ աշխատանքով, որովհետև դա եւ ինձ ա օգուտ, եւ իմ շրջապատին ա օգուտ, եւ իմ ընտանիքին ա օգուտ։ Այսինքն, այստեղ ամեն ինչի մեջ ես տեսնում եմ այդ օգուտ։ Ու անհնար է ուղղակի հավեսով ու սիրով չաշխատել։ Իհարկե, երբեք ուշ չի, մեր տատիկները, անջան, ես քեզ միշտ օրինակ եմ բերում, ինչքան եռանդով, ինչքան հավեսով աշխատում ես ու մենք շատ շուտով քեզ տեսնելու ենք նաև տնօրենի ստատուսում, ես վստահ եմ շատ քիչ է մնացել դրան, ու ուղղակի հիանում եմ, իսկապես հիանում եմ, որ մեր կանայք կարողանում են ճիշտ օգտագործել իրենց տրված հնարավորությունը եւ կայանալ ու զարգանալ ու առաջ գնալ։ Ով ասաց, եթե մենք տարիքով ենք, տատիկներ ենք, ուրեմն չենք կարող մեր թորնիկների, մեր երեխաների համար հիմա ստեղծել են ապագան, որը օրինակ չենք կարողացել ստեղծել 25-30 տարեկանում։ Շատ ուրախ եմ իսկապես, որ միացել եք։ Տեսեք, ես իմ օգնությունը առաջարկում եմ բոլորին, ինչքանով կարող եմ ձեզ կօգնեմ։ Եթե կան մարդիկ կասկածներ ունեն, վախեր ունեն, եթե դուք իմ թիմի նորեկներն եք, կապնվեք ինձ հետ, գրեք ինձ, ինչ որ հարցեր, եթե ձեզ անհանգստացնում են, կասկածներ ունեք, թե բիզնեսի հետ կապված կամ ձեզ ինչն է խանգարում, հա, ինչ եք դուք մտածում, ինչը կարող է ձեզ խանգարել, որ դուք ձեր ուզածին հասնել։ Եթե կան այդպիսի հարցեր, մենք կարող ենք միասին խոսել, քննարկել, հավատացեք, յուրաքանչյուր հարց իր լուծումը ունի։ Եթե դուք դեռ նախագծում չեք, ես ձեզ հրավիրում եմ, գրեք ինձ անձնական, մենք միասին կարող ենք ել ավելի մանրամասն խոսել։ Ինչու ես շատ այսօր հենց բիզնեսի մանրամասների մեջ չխորացա, որովհետև մենք իհարկե ունենք ուսուցում այդ մասով, բոլոր կետերը կետ, ինչպես երեխան գնում է առաջի դասարան, առաջին մասնիկից սկսում է, այդպես կետ բիզնեսում ամեն ինչ սովորում ենք, ինչպես ցույց տվեցի ես ձեզ մարքեթինգ պլանը, սա այն գիրքն է, այն ծրագիրն է, ըստ որի մենք վարձատրվում ենք, ինչպես է ընկերությունը վարձատրում, ինչպես կարելի առաջ գնալ, ինչպես կարելի աստիճաններով բարձրանալ, այդ ամեն ինչի մասին դուք կիմանաք։ Այսօր ես չխոսեցի այլ մանրամասների մասին, որովհետև դա դուք կստանաք մեզանից արդեն անհատական ուսուցման ժամանակ, եթե կլինեք մեր նախագծում, իսկ ովքեր նախագծում են, արդեն ստանում են այդ ուսուցումը։ Շատ ուրախ եմ, որ միացել եք, ես խոստանում եմ ձեզ համար էլ ավելի հետաքրքիր նյութեր կպատրաստեմ, արդեն մեծ ծրագիր ունեմ, թե ինչպիսի եթերներ են պատրաստվում ձեզ համար ներկայացնել, որը ոչ միայն էլ եմ ասում բիզնեսում ա ձեզ պետք գալու, այլ առհասարակ միշտ ձեզ պետք ա գալու։ Այսինչ գրքի մասին եք դուք խոսում, ես չհասցրեցի տեսնել։ Մարքեթինգ պլանի հետ եք։ Ճիշտն ասած ոնց որ կայքում չկար, ես այդպես հասկացա, այսօր նայեցի, այո, հենց կլինի կայքում, պատվիրեք, որովհետև այստեղ, չգիտեմ, շատ լավ է, երբ ձեռքի տակ կա, գիտեք ինչն եմ սիրում, ինչի համար ես պատվիրեցի այս գիրքը, հենց այս աստիճանների համար, սա մեր ստատուսներն են և այստեղ դեռ չեմ հասցրել պծիճկաները ավելացնել, այստեղ իմ աղջիկն ա պծիճկաներ դրել, ավագ դիրեկտորն ենք միջև հասել, բայց ես այստեղ պետքա նաև ավելացնեմ արծաթե և ոսկին, որովհետև արդեն այստեղ եմ գտնվում, ոսկի աստիճանին եմ գտնվում, տեսեք այսքան եկել եմ աղջիկներ, ինչի համար ես ուրախ եմ, իմ աղջիկներն ինչքան ուրախ էին, և հիմա այսպես պետք է մենք բարձրանանք, իմ աղջիկներն ասում մամա երբ ես կարմիրին հասնելու, անպայման մաման կարմիրին հասնելու է, որպեսզի և իրանք ուրախ լինեն և մաման, երբ իրանք շատ բարեկեցիկ կյանք ունենան։ Այնպես որ ես ձեզ կօգնեմ, կսովորեցնեմ, որպեսզի այս աստիճաններով դուք նույնպես բարձրանաք։
Շատ լավ է որ կա։ Հրաշալի է։ Մեր չաթերում էլ կա, ամեն տեղ կա այս աստիճանները, դրանք կարևոր աստիճաններ են, որոնք որ մենք պետք է բարձրանանք։ Ունեք հարցեր, ընկերներ, եթե կան հարցեր, կարող եք գրել։ Մի քանի հարց եթե կա, կարող ենք պատասխանել եւ անցնենք առաջ։ Ովքեր արդեն հոգնեցին, կարող են դուրս գալ, ովքեր ունեն հարց, կարող է գրել մի երկու հարց պատասխանենք եւ դուրս գանք։ Նորից շնորհակալ եմ բոլորին միանալու համար։ Հուսով եմ օգտակար եղավ։ Հարցեր չեմ տեսնում։ Ոչինչ, Նարդյան, կլինի կպատվիրես։ Սալվին հարց ունի, որն է ձեր հաջողության գրավականը։ Գիտեք, ոնց Սալվի ջան, իմ հաջողության գրավականը, այ ինչպես ասեցի, որոշում կայացնել, որ ես դա պիտի անեմ ու ես դա արեցի։ Դա է, որոշում կայացնել ու կանգ չառնել, չտրտնջալ, չնեղվել, չվախենալ, այն կետերը, որ ես նշեցի, սրանք այն բոլոր կետերն են, որոնք որ ես ինքս դրանց միջով անցել եմ, անցնում եմ ու սեփական փորձով եմ, այսպես ասած անցնում։ Այդ դա է, չկա մի հատ ինչ որ հատուկ մի կետ, մի գրավական հաջողության համար, դա համախմբված քայլերի արդյունք է։ Երբ դու չես վախենում, երբ դու որոշում ես կայացնում, երբ դու քեզ ես լսում, քո սրտին ես լսում, քո նպատակն է քեզ համար կարևոր, եւ դու ամեն ինչ անում ես, որ հասնես դրան։ Իհարկե լավ իմաստով, ես միայն դրական ու լավ առաջընթացի մասին եմ ասում, ոչ թե ամեն գնով ինչ որ վնասելով ինչ որ մարդկանց, չէ, դա նկատի չունեմ, այլ արդար ճանապարհով այստեղ դու կարող ես հասնել հաջողության։ Ամենակարևորը չնվնվալ, չտրտնջալ, բացասական մտքերից ազատվել ու անընդհատ նայել առաջ դեպի նպատակը։ Այս է հաջողության գրավականը։ Եվ դու ետ չես նայում, անընդհատ առաջ ես նայում։ Արտիկուլը կարծում եմ սա է 117403 արտիկուլը գրքի։ Դուք եք մեր ուրիշ աղջիկներ, կեցեք, որ միացել եք։ Շնորհակալ եմ շատ, որ միացել եք։ Անուշ ջան, դուք էլ եք այստեղ, պաչիկներ բոլորիդ, լիքը, ապրեք, որ եկել եք։ Բոլորիդ շատ սիրում եմ, բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, մենք էլի անպայման կհանդիպենք, հաջորդ ուրբաթ, կընտրեմ հետաքրքիր թեմա ձեզ համար եւ նորից կհանդիպենք ուղիղ եթերում այս ժամին, չէ, այս ժամին չէ, ժամը 10-ին, հիշեցնեմ, որ ամեն ուրբաթ օրը ժամը 10-ին ես ունենում եմ ուղիղ եթեր։ Եթե հանկարծ ինչ որ չնախատեսված դեպքերով չլինի դա, նախորդ կտեղեկացնեմ ձեզ, բայց հիշեք, որ միշտ ուրբաթ օրերին ժամը 10-ին ես ունենալու եմ ուղիղ եթեր իմ սիրելի թիմի մեր մնացած բոլոր գործընկերուհիների բոլորի համար եւ հետևորդների եւ թիմակիցների բոլորի համար։ Բարի գիշեր բոլորին, բոլորիդ շատ սիրում եմ, մեծ հաջողություններ եմ մաղթում բոլորին, ամենակարևորը վստահեք ձեր ուժերին ու գնացեք առաջ։ Պակա։